Բարև ձեզ ընկերներ, այսօր տուրնիր ենք խաղում Lichess կայքում, հակառակորդը Mary Chess, ողջունում ենք Mary-ին, այստեղ սպիտակները լոնդոնյան սիստեմ ընտրեցին, այսպես կոչված, դեբյուտում Ե5 մի վայրկյան, սկզբնախաղում սպիտակները առավելություն ստանալու առանձնապես չեն պայքարում, կարելի ասել, և թույլ են տալիս սևերին շատ հանգիստ ձևով ֆիգուրները զարգացնել, ստեղ ճիշտ է, որոշ տակտիկական հնարներ կան, ստեղ ձին, բայց մնացել է D4-ում անպաշտպան, կարելի է ինչ-որ հարվածներ չկա, ստեղ օրինակ լավ, G5, G4 կխաղամ, ստեղ փիղ F2 պետք է խաղալ, որպեսզի ձիուն պաշտպանել, փիղ F2-ին ստեղ մի վայրկյան G5, այդ էլ հետաքրքիր որոշում է, բայց ես կարամ գամ թագուհի E7, հիմա արդեն ուզում եմ գամ խաղամ G3, փիղ F2-ին կարելի է գալ ուղղակի A6-ից թվում է, ահա G3 կխաղամ ստեղ արդեն, A6, ստեղ F5 կարելի է խաղալ, եթե EF, այդ դեպքում G3, թագուհի D3 և փիղ F5, ուրեմն G3 և փիղ F5 երկու փիղ ունեմ, երկու փիղ, այստեղ սպիտակները վերցնում են B7-ը, ոնց որ չնայած ես էլ նավակ B8, նավակ B2, ինձ թվում է դա սևերին ավելի շատ ձեռնտու է, որովհետև այնտեղ փղերը շատ են ուժեղանում, մանավանդ սևադաշտ փիղը այս անկյունագծով շատ է ուժեղանում, G5 հարձակվում ենք, սպիտակները հարձակվում են թագուհու վրա, իսկ եթե խաղամ թագուհի 2, մատից կա արդյոք պաշտպանություն, ես ոնց որ թե չեմ տեսնում մատից պաշտպանություն, G3 չունի, նավակ F2 չունի, ստեղ արդեն սևերը հաղթում են։ G4, իդեպ չէի տեսել ես G4 պաշտպանությունը, փիղ D4 շախ ունեմ, բայց այդ ինձ ինչ-որ բան կտա, թե չէ։ Լավ, շախ կտամ այսպես, ու նավակ F2 կխաղամ, հարձակվում եմ նավակի վրա, A1-ում գտնվող նավակի վրա եմ հարձակվում, ստեղ մի րոպե չեն նկատում սպիտակները, ես կվերցնեմ ուղղակի նավակը և թագուհի C7-ին կարելի է ուղղակի գալ փիղ E5, ինչ որտեղ փիղ F4 կխաղամ, կարելի է վերցնել ուղղակի, ստեղից շախ տալ և գալ նավակ E8, հիմա արդեն սպառնում է նավակ E1, ինձ թվում է արդեն ստեղ իրոք պաշտպանություն չկա, նավակ E1 մատ, շնորհակալություն հակառակորդին և վերադառնանք մրցաշար։ Սպասենք մինչև ծրագիրը ընտրի հաջորդ հակառակորդին, առաջին տեղով գնում է Miko 2143, երկրորդ տեղով Narek Chess, երրորդ տեղով ես եմ արդեն, տեսնենք, անգել 202, հավանաբար սա հենց մրցաշարի կազմակերպչուհին է, այսպես ասած, շնորհակալություն նրան, շնորհակալություն Անգելինային մրցաշարը կազմակերպելու համար, A6, ստեղ փիղ A4 կխաղամ և փիղ B3, փիղ B7, D3 կպատասխանենք, հետագայում արդեն C3, G2 կամ ուղղակի G3 կարելի է փորձել, նավակ E1, G2, G1 և ուզում եմ գամ G3, D5-ին կվերցնեմ ուղղակի, G4-ին նույնպես կվերցնեմ բնականաբար, փիղը չեմ ուզում փոխեմ սպիտակադաշտ, ուրեմն ստեղ կարելի է փորձել A4 կամ
Լավ, դեռ A4 կարելի է փորձել։ B4-ի դեպքում ինչ-որ դաշտեր է թուլանում, C5 էլի շատ հետաքրքիր որոշում է սևերի կողմից, C4 արդյոք սպառնում է, թե չէ։ Կարելի է C3 խաղալ, ի դեպ C3 երևի կարելի է խաղալ, չնայած ինչ-որ ձև թուլանում է այս անկյունագիծը։ Սևերի սևադաշտ փիղն է ակտիվանում փոխանակումից հետո, սևերը կարող են ուղղակի վերցնել, ուղղակի այնտեղ զինվորներս հնարավոր է առաջ գնան։ Լավ, փիղ G5 կխաղամ, հաշվեցին կգամ փիղ D2 կամ այստեղ վերցնում են սևերը, հաշվեց փիղ E3, հարձակվենք C5-ի վրա, G5 շատ համարձակ է խաղում Անգելինան, ոչնչից չի վախենում, ձի G4-ը դա արդեն կողմից սխալ է, որովհետև ես ուղղակի վերցնում եմ ձին եւ սևերը մնում են առանց ֆիգուր։ Այստեղ նույնիսկ փիղ C3-ը չի օգնի, որովհետև ես մեծ հաճույքով որակ կզոհաբերեմ։ Ես կվերցնեմ նույնիսկ G7-ը եւ կխաղամ F4, այստեղ սպիտակների դիրքը հաղթած է արդեն, բայց սևերը որոշ հույսեր ունեն ինչ-որ բաների հետ կապված, օրինակ, որ հնարավոր է սպիտակները ինչ-որ բաց թողում անեն կամ ինչ-որ կոպիտ սխալ թույլ տան, հա, եւ ի դեպ ասեմ շատ հնարավոր է, որովհետեւ հաղթած դիրքում շատ հաճախ է պատահում, որ սկսում ես արդեն առանց մտածելու խաղալ եւ կոպիտ սխալներ ես թույլ տալիս, այդտեղ ինչ չի թվում, որ ինչ չի թվում, մի վարքյան, ինչ չի թվում, որ սևերը ինչ-որ հակախաղ ունեն, նավակ F7 է սպառնում, նավակը քանի որ կապված, նավակ F7 մատ, շնորհակալություն Անգելինային շատ խաղի համար, վերադառնանք մրցաշար։ Տեսնենք ով է հաջորդ հակառակորդը, հա։ Այստեղ նույնիսկ բերսերկ վերցնելու հնարավորություն կա, ուրեմն ինչ է բերսերկը, որ հակառակորդին ոնց որ պոռա ենք տալիս, այսպես ասած։ Օրինակ ժամանակարգը հետևյալն է՝ մի րոպե պարտիայի համար եւ 2 վայրկյան ամեն քայլին ավելանում, ուրեմն բերսերկի դեպքում ժամանակը կիսվում է եւ ինչքան հիշում եմ հաղթանակի համար կրկնակի միավոր է տալիս, որ բերսերկ է վերցրել։ Այդպես գիտեմ ես։ Շատ երկար է հակառակորդ ընտրում ծրագիրը, ահա։ Փորձենք բերսերկ վերցնել կամ լավ, այս մեկը առանց բերսերկ խաղանք, չնմենք Միքայելին, G6 H4 կխաղամ, G6 տարբերակը շատ հազվադեպ հանդիպող է, եթե իհարկե հանդիպող տարբերակ է, C4, հավանաբար սևերն ուղղակի ուզում են շեղվել հիմնական տարբերակներից, այստեղ փիղ E3 եւ թագուհի D2 հարձակվում ենք ձիու վրա, սևերն իհարկե դա նկատում են եւ կարելի է ուղղակի փիղ E2 խաղալ, ձի E3-ին ես կվերցնեմ զինվորով, նավակ ինչ կարելի անել, փիղ G5 հավանաբար կարելի է խաղալ, եթե թագուհին փախչի կարելի է նույնիսկ փիղ F6 խաղալ եւ սևադաշտ փիղը փոխելու դեպքում C5 մի վայրկյան, այդտեղ զինվորն եմ տալի, հա։ Չեմ տեսնում, որ D4-ը տալիս եմ, լավ։ Թագուհի D4 այդտեղ շատ ուժեղ է, արդեն սևերի դիրքը լավ է այս պարտիայում։ Ինչ կարելի անել, ուրեմն կարելի է
Կարելի է հանձնվել միգուցե, բայց դեռ շուտ է ոնց որ հանձնվելու համար փիղ F4 լավ կփոխենք թագուհիները, երկու փիղ ունեմ ամեն դեպքում, հույս ունեմ որ ինչ որ կոմպենսացիա կլինի, այստեղ փիղ E5 էլ կա նույնիսկ իհարկե։ Լավ, ուրեմն ես կփոխեմ այստեղ եւ կխաղամ ուղղակի արքա F1։ Արդեն պարտված է սպիտակների դիրքը, ես չնկատեցի ուղղակի, որ D4-ը տալիս եմ։ Լավ, հես էլ կվերցնենք և կարելի ասել ոչ մի շանս չկա արդեն, նույնիսկ ոչ ոքի անելու, ուզում եմ գամ արքա G2, նավակ E1, ստեղ կամ թագու 2, փոխում է ուղղակի, զինել է տանում, արդեն շատ եմ բաց թողումներ անում, այս պարտիան ընդհանրապես լավ չխաղացի, լավ արքա G2, C4 կա իհարկե, C4 ու փոխելուց հետո լրիվ լավ համարենք, որ պարտվեցի ես դիրքը, բայց դեռ չենք հանձնվի ամեն դեպքում, չնայած ինձ թվում է տենց ճիշտ կլինի, որովհետև լավ, եկեք ժամանակ չկորցնենք, հանձնվենք, շնորհակալություն Միքայելին և վերադառնանք մրցաշար։ Միգուցե բերսերկով կարելի է փորձել առաջ անցնել, որովհետև արդեն շատ ենք հետ ընկնում, միավորները ստեղ սրանք են, ոնց որ 22 Մենք բերսերկ է վերցնում հակառակորդը, ողջունում ենք նրան, մենք նույնպես վերցնենք բերսերկ և ստեղ փոխատեղում, ստեղ կարելի է խաղալ C3 D4, հետո ինչ որ F5 տարբերակներ կա արդեն, փորձենք արքայական թևում գրոհի անցնել, F5, CB փոխանակում և փիղ E3, ամրապնդում ենք D4 զինվորը և փորձում ենք նավակ B1, փորձում ենք ստեղ ինչ որ գրոհ ստեղծել, օրինակ կարելի է թագուհի E1 թագուհի G3 խաղալ և C4 է ուզում գա հակառակորդը, C4 երևի կխաղամ փիղ G5, նույնիսկ F6 կարելի էր փորձել ինչ որտեղ, նույնիսկ F6 կարելի էր փորձել, բայց լավ, խաղամ փիղ G5, փոխելուց հետո թագուհին արդեն կարող է H4, ոնց որ թե, ուրեմն H6-ին ես կգամ նորից հետ և կխաղամ թագուհի H4, այսպես կփորձենք գրոհ ստեղծել, ուրեմն մատի վրա է արձակվել իդեպ, ես չտեսա դա որ ուշ տեսա ավելի շուտ։ Լավ, հակառակորդին շնորհակալություն, վերադարձանք տուրնիր և ժամանակով պարտվեցի, չնայած դիրքն էլ արդեն որակ շահեցին, ձևերը որակ շահեցին ու հետո սկսեցին արդեն ժամի վրա խաղալ, ամեն դեպքում հաղթողներին չեն դատում, տեսնենք ով է հաջորդ հակառակորդը, այնտեղ նավակը պետք է վերցնել, բայց քանի որ ժամանակ չունեի, չտեսա ուղղակի և հակառակորդը դրանից օգտվեց։ Տեսնենք հաջորդը ում հետ ենք խաղալու։ Առաջին տեղով Հակոբյան Էրիկ, երևի, Հակոբյան Է, բավականին բարձր
վարկանիշ ունի 2534 Տուրնիրի ավարտին դեռ 43 րոպեից ավել կա, ծրագիրը ինչպես միշտ շատ երկար է ընտրում հաջորդ հակառակորդին, հավանաբար ոչ թե հավանաբար, այլ պատճառը հենց նայա, որ մասնակիցները շատ քիչ են, կարծես թե 10 հոգի են այստեղ մասնակցում մրցաշարին։ Նորից Միքոյի հետ ենք խաղում, ողջունում ենք Միքոյին և սկսում ենք պարտիա։ A5, հիմա D6 կխաղամ, փորձեմ E5, E5 E4 խաղալ, ուրեմն E5 ստեղ Թագուհի C2, E5 կխաղամ ամեն դեպքում։ Նավակ F1, թագուհի E7, D5-ին վերցնում ենք ձիով, չէ, երևի, ձիով ենք վերցնում, հիմա արդեն C7-ին պետք է մի ձև պաշտպանել, բայց ինչ ձև, օրինակ, այսպես կարելի է պաշտպանել։ E4 տարբերակ կա, թե չէ, այդ է ամբողջ հարցը, միգուցե C6 կամ ուղղակի E4, հա, բայց E4 փոխվում է, C5, C5, հա, լավ, H6 կխաղամ, G5, G4 միգուցե, Փիղ C4, շատ լավ, արքա H7, փորձեմ F5 խաղալ, ու հնարավոր է նաև E4, F5, D6 խաղում են ամեն դեպքում սպիտակները, հա, D6 խաղում են ամեն դեպքում, Փիղ G8 եմ ես բաց թողում, չտեսավ հակառակորդը փիղ G8-ով տանում էր նավակը, C5 կխաղամ, ստեղ ինչ-որ, հիմա էլ E5-ն եմ տալիս, շատ վատ եմ խաղում ի դեպ մրցաշարը, որովհետև ես 1+2 հիմնականում չեմ խաղում, կամ 1+0 եմ խաղում, կամ 3+0, բայց ամեն դեպքում շախմատը մնում է շախմատ։ Փիղ G7, նավակ G7, ստեղ կվերցնեմ, կխաղամ ստեղ, ստեղ, F3, լավ, ես մեկն էլ պարտվեցինք, էլի ժամանակ չենք կորցնում, շնորհակալություն նորից հակառակորդին, վերադարձանք մրցաշար, շատ վատ եմ խաղում, այս տուրնիրը շատ անսովոր ժամակարգ է 1+2, բայց
Բայց կփորձենք ինչ-որ ձև առաջ գնալ։ Ե5, H5 Կարելի է գալ A4 A3 թագուի A5 հարձակվում ենք C3-ի վրա, B4-ի նորից հետ կգամ կամ թագուի C7 կամ թագուի B6, երևի թագուի C7 կգամ։ Ձի B3 կարելի է փոխել ու գալ ձի F5, ինձ թվում է, եւ ձին էլ է ուզում փոխի, կամ ինչ որտեղ G5 եմ ուզում գամ, պետք է ինչ որ բան ձեռնարկել, F4 կա սպիտակների կողմից, ստեղ կարամ գամ ձի B6 եւ չնայած փիղն է գալիս արդեն։ F6 չեմ ուզում թողնեմ, բայց ոչինչ, լավ, այնտեղ նավակ G8 կգամ, փիղը գալիս է այնտեղ, բայց զինվորներն է ասես թուլանում, ամեն դեպքում գիծը բացվում է, չեմ ուզում։ Հակախախտեմ սպիտակներին, ձի A4 արժի խաղալ, թե չէ, հավանաբար արժի, այնտեղ ձի B2, ձի C4 մանյովր կա, ինձ թվում է։ Ուրեմն B5 էլ երևի արժի խաղալ, որպեսզի C4 սպիտակները չկարողանան խաղալ։ Սևերի փիղը համեմատաբար ավելի ուժեղ քան սպիտակների, որովհետև զինվորները սև դաշտերի վրա է դասավորված, սպիտակ զինվորները։ Եվ վերջնախաղը ֆիգուրները բոլորը փոխվելուց հետո արդեն վերջնախաղը կլինի սևերի օգտին, բայց դեռ շատ կա ֆիգուրները փոխվելուն, ձի B2, ձի C4 կարելի է ձիուն ուղղակի ակտիվացնել, չնայած այնտեղ սպիտակ ձին նույնպես ակտիվանում է ձի C5-ի միջոցով, բայց այստեղ ձի D2-ից հետո սևերը որակ են շահում եւ հաղթելու մեծ հնարավորություն կա արդեն։ Այստեղ վերցնում ենք եւ ինչ ենք խաղում, փոխատեղում երևի չարժի, դիրքը փակ է ավելի, շատ դժվար է այստեղ ինչ-որ ռեալիզացնել, նավակ F8, F6, չէ, F6-ը վտանգավոր է շատ, F6-ը շատ վտանգավոր է, այստեղ շատ ուժեղ կոմպենսացիա ունեն սպիտակները որակի դիմաց, ընդհանրապես պարզ չի ոնց կարելի է իրացնել առավելությունը, այստեղ նավակը ինչ-որ ձև փորձենք մտցնել խաղի մեջ, բայց ոնց, դա էլ պարզ չի իրականում, արքան ոչ մի ձև չի կարողանում դուրս գալ, նավակը հնարավոր չի ակտիվացնել, մի խոսքով դիրքը շատ անհասկանալի դիրք է, երևի փիղ F8 պետք է խաղացվի, փիղ F8, փիղ C5, որովհետև այս ցին շատ ուժեղ ցի է իրականում, եթե ստացվի փոխել, շատ լավ կլինի սևերի համար, փիղ F8 խաղամ, փիղ F6-ին կգամ ուղղակի նավակ H7, հիմա ուզում եմ գամ փիղ C5, բայց փիղ C5-ը որոշ չափով ակտիվանում է արդեն սև ֆիգուրները, այստեղ B4 հնարավորություն կա, փիղը ուզում է գա, կարելի է սենց մանյովր անել, նավակ H5, նավակ F5, նավակ F5 եւ թագուին արդեն մնում է այստեղ, բայց այստեղ փիղն է արդեն մնում անպաշտպան, թագուհի G7-ից հետո այստեղ նավակ F7, լավ, շնորհակալություն հակառակորդին,